Հանցված YMCA-ը։ Ի դեպ քաղաքականությունով չենք զբաղվում եւ YMCA-ը ոչ թե երիտասարդական կազմակերպության, երիտասարդության համար, քանի որ ես արդեն այդ չեմ զբաղուց, դա բաղուց չի, քանի որ արդեն չհանցել, բայց ես ինձ համարում երիտասարդ եւ վստահ որ այդ փորձը, որը կուտակել ենք տարիների ընթացքում, երբ ինձ նման ահագին մարդիկ, շատ մարդիկ կան ամբողջ աշխարհով, պետք է փոխանցես նաև նոր սերնդին։ Արցախում գրանցվել ենք 2004 թվականին եւ իրականացնել ենք բազմաթիվ եւ բազմաբունի ծրագրեր։ Ի դեպ ասեմ, որ կազմակերպության ստեղծման եւ գրանցման առաջնորդանից մեր փորձը կանգնած էր ազգային ժողովի նախագահ պարոն Ղուլյանը եւ ցանկացած հարցում էս աջակցել է։ Եվ շնորհակալություն եք այդ պարոն Ղուլյանի համար։ Ինչպես դուք տեղյակ եք, սկսած մարդասիրական տարբեր ծրագրերից եւ վերջացրած ճամբարային կամ փառատոնային այսպես ձևաչափերի, Արցախի YMCA-ը պարբերաբար հանդես է գալիս նման նախաձեռնություններով եւ 2007 թվականից սկսած մենք սկսել ենք մի մեծ ծրագիր, որը այսօր հանդիսանում ամբողջ Եվրոպայում է ֆրեյմը, որը կոչվում է Reconciliation, Հաղթության հարմատներ, որի սկիզբը հիմնադրվել է հենց Արցախում, Արցախ, Հայաստան, Վրաստան, իսկ այսօր ներգրավված է գրեթե բոլոր եվրոպական այսպես պետությունները։ Եվ ցանկացած միջոցառման դեզանից ահագին մարդիկ մասնակցել են, ցանկացած միջոցառման, երբ որ մենք հանդես ենք գալիս պարտադիր Արցախի բժշկի։ Սա շատ հակիրճ մեր կազմակերպության գործունեության մասին եւ վստահ եմ, որ դեռ շատ ամերիկներ ունենք եւ թե միջազգային այսպես հարթակներում տարբեր եւ թե տարբեր միջազգային ձևաչափով միջոցառումներ մենք իրականացնենք Արցախում, բայց եթե չլինենք դուք, եթե չլինեն մարդիկ, ինստիտուտաբար ոչ կազմակերպությունը, ոչ մենք չենք կարող ստանալ։ Ուզում եմ շնորհակալություն ձեզ արտահայտել։ Եվ կցանկանայի հրավիրել Վարդանին Հambardzumyan, որպեսի միջոցառման եւ Արպիին, Վարդանյան, որ ավելի մանրամասն պատմի, թե այսօր կա։ Ուրեմն։ Ladies first.